Լուրեր.կոմը գրում է. Պատանիներին Սամբոյի Եվրոպայի առաջնությունում 53 կիլոգրամ քաշային կարգում Նարեկ Սիմոնյանը հաղթելով Հյուսիս Մակեդոնացի եւ Ադրբեջանցի մարզիկներին մտավ եզրափակիչ։ Մելինե Արաքելյանը 47 կիլոգրամ քաշային կարգում 9-0 հաշվով հաղթեց Ռումինուհի մրցակցին 9-1 Բուլղարուհուն եւ դուրս եկավ եզրափակիչ։ 88 կիլոգրամ քաշային կարգում Սեյրան Սարուխանյանը նույնպես հասավ եզրափակիչ։ Նա հաղթեց մոլդովացի, լատվիացի եւ սերբ մարզիկներին։